azoknál a teáltál elkeni. Ogni is kevesz, nagyon tapert lázmó lekhás. És még akkurátni húracskás. Fálus, revascsa! Fálus, avakcsán, fálus. Revascsán, kidesz, én skúzem? Csúni, medúri, csúni. Iskedor, zapcsásti, csúni? Čedru zápčasti za čuvu. Vakiu mi zápčasti? Čečka. Levásky mi kina i zápčasti. Já to mám jíž desar zápčasti du zečka. Ty a stěch káli mi kina kado zápčasti cunis i tesilim. Tu tu na káli mi kina unis? Ha, spes pas diga buni, kides, overlock kide. Te or unik je čunim, zápčasti čunim. I če se cisir čunim, talaže. I vesai bohti. Inče je ve. Ես մտերնի, սաղ շենք ենք խոսատ դու պանիս պեխաբար չէ։ Ինչ է համար։ Ինչ ասպետ էլ է արդեն հապերության պաժանգս, լասպել է ու թապիկ էլ չեմ տիմալը։ Ինչ է է։ Կգանից ես պետի պաժնեմի։ Չի։ Չէ, մի պաժնեմի, մի պաժնեմի։ Կվեի չելի։ Թազեն ար, հիննես հապճաստ կենես։ Tu lusa, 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 kena, kena, kena. Սիրտս կտրակի։ Չի։ Երկորը չեմ քնի, հաց չեմ գերել։ Ինչ եղա, որ սիրտդ կտրակի, երկորը հաց չես ուտել։ Ինձ կթվար մստորի սենյակը մեր սենյակից քիչ մեծ է։ Դո ի՞նչ կրա մստորի սենյակը մեր սենյակից մեծ է, երբ որ նույն պրոյեկտով սարկած շենք է։ Դո ի՞նչ արկի ճարեվարես։ Նույն պրոյեկտով սարկած հորն ու մոր երեխեքը մի կկրնա չող բույով եղնի մենք չի։ Բարե մստոր։ Մստի մստոր։ Բարե։ Կանի մստոր։ Մստոր ջան, կբել երկորը գալոխես։ Սեքու սենյակը մեր սենյակից մեծ է։ Հա, ասա, աչքի չափով է Երևան, ճիշտ չէ՞։ Աչքի չափով է Երևան, հա։ Բայց դու քանի քառակուսի մետր է քու սենյակը։ Ահա։ Ասա։ Վալլայ ես դի քառակուսի ինչ գիտես։ Վերջած աշխա ինչպես կազմում ես։ Ուտան ինչպես։ Ասա որ մեծ չէ։ Ոնց եք? Դիա լավ ենք։ Գիտեք։ Չէ։ Ինձ երկու հատ հեջբան ապետ։ Ինչ։ Հեջբան, երկու հատ։ Ունի։ Իվան դես։ Չեք վիրավորը։ Անորմալ է։ Կարող։ Սողոմալ։ Հավ։ Հելարի։ Ինչ եղը։ Չի դեմ ինչ կուզեմ։ Բարյոր։ Բարը վախպը ջան, ինչ եղը։ Գիտեք, ինձ երկու հատ հեջբան ապետ։ Ունեք։ Ինչ։ Հեջբան, երկու հատ։ Հեջբան։ Ունեք։ Հա, ունենք ախպեր ջան։ Ունենք, բայց արի, արի։ Բավարաց մի ունեք, ասում ես ունեք։ Արի, պես գնա, գնա, արի, բայց, հա, հա։ Հա։ Պես, պես, հա։ Ինչ։ Սկի։ Հանի, հետրախպը ճան, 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 հանի, Մեկը շագլավ է, երկուսը ծավ է, բայց լավ իմաց իրը սիրելիս, երորդը ծավ է, ուվ, Մարելուս,
Balus, Balus. Balus, Aigas. Tu ești Balus, Balus, ia nu ce ta se aia. În giură. Mera, pahmel, merim, gere, când pe se-mi hame. Levați! Da, plăcea. Menac, să mergi, ce? A, ali, ali. Corsca? Բժիշկ ջան, շատ զարգացած երեխանիմ, շատ։ Ամբես կամերայի հետ կաշխատիոր։ Հա, կերևա, կերևա։ Հա, հա, բանը։ Հա, բանը։ Իմացել եմ, որ դուք շատ հաջողակ պլաստիկատ օպերացիա կերեք։ Պլաստիկատ չէ, դիգին, պլաստիկատ ուրիշ բան, պլաստիկ, պլաստիկ։ Պլաստիկ, պլաստիկ։ Իմացել եմ, որ շատ հաջողակ պլաստիկ օպերացիա կերեք։ Երեխիս կուզեմ ուղես։ Ուղես, վերից վար, ծավը տան, բժիշկ ջան։ Լավությանը տակիս դուս կգամ, կուզեմ աչկերը ուղես, սպես հավաքվի իրար վրա, սպես, սպես հավաքվի։ Ճաճա, այդպես կերի։ Կերի, կերի։ Տոշնի կերսար սանգաշ։ Մեկը չկա։ Մե բայ, սպես տապագի, տոշնի կերսար սանգաշ։ Ես մեկն է սպես է, տոշնի իրանն է։ Ճաճա, այդպես կերի։ Երգի։ Ես ամտես կողն է քաշը, սաղ իրանցն եմ անվավ, սաղ։ Կուզեմ ասպես ուղիղ թիկ, բոլով ծնդես շատ չէ, մեր 20 սանցի է։ Հա, 20 սանցի բոյովն է, հա։ Այդպես կեղի ծաճա, կեղի։ Ես թևեր նուղեղմի, ոտը ասպես… Բա, ոտպես ուղես, կեղնի։ Հա, ուրեմն քիտը մեկ հիճում կպստիկ ծնես, կուզեմ ասպես ստեղը, մեր դաստեմ մազ ստեղը, դաստեմ շատ չէ։ Հա, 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 կարլ է։ Մեզ դիգին ճան ես ճարտած յաշիկը տարտուզ, տերեխութ տարտուզ, պամպիսը, հա։ Արի պալա ճան, բժիշկը կուզե պամպսը։ Հա, հա։ Բա, հա։ Ես անգլերեն կխոսի օր։ Մորն է քաշի երևի։ Արի դիգին ճան, արի։ Ուրը պայ է։ Դե հանվեք։ Հանվեք պարկենք։ Ինչի։ Որովհետև ավելի երեշտ է թազեն սարկենք, քան էդ հայվենին կան պերեց էլ կայրնենք։ Ծաճա, այդպես կեղի։ Կեղի։ Չէ, այդ տաղ ունեսան խելոք մնա, խելոք կսամնա։ Այդա, այդա։ Ես տեսնին խոստամ կզբաված եմ, հի։ Մարդ է գալ մոտս, հետո կզանգ եմ, հա, հեղով, լավ, լավ։ Կերամ կամ։ Կերաս։ Հա։ Հա, արդ։ Բարե, բժիշկ ու ինչան։ Մոտ է։ Չէ, որ տալեմ էի լուս լուս։ Հիո, ինչ սսսմ։ Հա։ Աշկի պրազնիկ է։ Չէ, որ կալեմ էի հիչ պրազնիկ չկա։ Օ, ճիշտ ես ասում։ Հա, ճիշտ եմ ասում։ Խոսի։ Ձեզ խոսը ծնում։ Խոսի։ Ձեզ խոսի։ Ինչից ես բողոքում։ Ես առաջ էի խոսում։ Ինչից։ Դու ինչից ես բողոքում։ Ես երկրից։ Ես երկրից։ Հա, ճիշտ ես ասում։ Ճիշտ եմ ասում։ Հա, հա։ Ինչ շինիկ տվիք ծերը։ Հա, ինչ երկիրը։ Ես երկիր եմ։ Ես չեմ ու դու։ Ճիշտ ես ասում։ Ճիշտ ես ասում։ Հա։ Հմիսա, ինչից ես կանգնվում։ Ինչ ունիմ ճունի։ Բողոքական պրոցեսների մեջ եմ։ Ո՜։ Հա։ Բողոքական։ Ակտիվ բողոքական։ Պրոցեսներ։ Բողոքական։ Բողոքական պրոցեսների մեջ եմ։ Հա։ Մարտսը վերես հետ չի անդրադառնա։ Ճիշտ ես ասում։
Հա։ Եդին չտես հասկնում։ Սաղ գիշեր ինձ էս մեջ իրադիք։ Յո, Սմոն։ Սմոն մեջ գինը մտնում է, հա։ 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 Հա, շատ ված է։ Շատ ված։ Եդի շատ ված։ Դուրս չի գալու մեդի։ Իմ դուրս հետ չի գալու։ Ճիշտ ես ասում, ճիշտ ես ասում։ Բայց մի դուսա, ինչ դե ցավը, մուր դե ցավը։ Մարմնի սպասում, սաղ թափ թափ ցավը։ Դե գին տակ ցավը։ Ուզում եմ։ Խնդրում եմ։ Խնդրում եմ։ Հա։ Մարմնիս մասերը հավ տաքստ գես գրյարը։ Ոչ պիտարը, համի տաք տաք ստուգում եմ էլ, համի, մատ այն չին մի էլ, տես մեջ չէ սիրմի, դայ մեջ չէ սիրմի, մետ նմես հետևը, հավը մեզ, ընձ ես պասը, ինա, ադիկ տեղը տիր, դուր սիտ, սիկ կուկի դեծ ադը չէ, ծերնոց, մատի հավի։ Լավ մտացերս։ Հավի։ Քեզ մարում ասեմ։ Սմեմ հավի հեզ եմի կալում եմ, դիա։ Պես է պա։ Հավի։ Հավը մեզ, համի տակ տակ ստուգում եմ, դիգին։ Հավար։ Եսի։ Դիգին, հարցնում եմ հավար։ Դիգին։ Ես էլ չես հավե։ Ես էլ ման սովոր չեմ։ Առաջ դու ես համվում, հետո ես։ Հավե։ Նշան, ինչ գնեք, ուր եք, հետ ժամը հիվեր է հոսել նշան, կերին կոմդ է, կերին սև ագնոստերը տուր թողթեն է, այո, այո, սպիտակ գոստյում ունինք, չինսից դուր թողակնի, ձղոտ է գլխար գահոտ, աման պայման թող կլուխն անցն է, չինդարավարի չի գահոս, չինդարավարի չի նշան վարգյամը կորջ գահոս, Նշան ջան, նշան ուր եք դուք, ուր եք, դուրին մոտնեք, եկուր ներ չանեմ։ Ես տարում եմ բողողը չէ։ Ապուշ։ Իր։
ոչ հետ կսեմ, հնարավոր չէ։ Սերոշյան, չէ, հնարավոր չէ, մի։ Անհնարի բան չկա, դու կսկսես, դու կսկսես։ Չէ, ես չեմ սկսա, հասկացի, սաղ գիշեր, շան ու կիլու ձեն կլսեմ, աստից կմտնի, աստից բանգալո։ Ամեն օր բայլսին նայն ինայն կերտա, իրա բայլուս, ասեն ինչ ախտիտ է, բայլուս, Կերիշյան, ինչ պտեղնի, ասպես հնարավոր չէ, հարվանություն են էլ, ինչ մարդում դի պացադրենք, կուզենք վալոդին պանամսենք, չիրենք ինչ ախսկսենք, դուրը գազանանոց է տարձերը, Բապայի աղջիկն է։ Բա ճիշտ է։ Էդո։ Էլի չէդո, ես չեմ ուտու, բակերը տուրը ինչ պայլ պան է։ Ինչ է եղե։ Ինչ պներդի, բակերը բանտակիս դուս է հելը, չէ պներ պոգերը։ Կյանքին մերնմ, այս սոված մերա էլ վարեսի մեջ կաչուտ էրա։ Նե ես չէ, մատար չէ սոված եմ։ Եվ ինչ սեմ։ Բայ, նվեր պերիր։ Ինչ նվեր։ Վայ, ես որ մորս ծանում տեկ, այլ Բաց ինչ էր էդ մերը քեզի, ինչ էր է։ Ինչ էր է։ Ինչ էր է։ Անցյատարի նվեր առա։ Նվեր առա։ Ոգտագործեց, թե մնե մեջ ինչ տարեց։ Բաց ինչ ես առը։ Դագարջ առա։ Արես ձեր ուղի խմե, սկս դամոքսի շատ լավ է, ազես խմե, խմե մերնում կյանքի, հատի հետի շատ հետաքսկի նորությունները մտի պատվում ես, Ձերտնից գնացի աստանովք ենք այնա, էլա ավտոբուս, ավտոբուս, էլա միատմ խուրժա, ասպես, եկավ ու կողքս կիպ նստավ, ասպես կիպ նստավ, աղջի Ես կեզ ինչսի հետ էդ լավ պամբ կադարում Ձերն է հանեց, ուսպես պերես տարեց ուղիղ վոդիս Միազգամից Ասիս ինչ � Հիշնին խջիկյան
Բերեց ու դարեց ուղիղ փուրես։ Տոմսը։ Հապա էլի ձեն չհանեցի։ Իսպես իջապը դի ես դա մնձի մա կես դա մեր դու մեկ ես գետեց ես կալանքո։ Չու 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 կելելով կու։ Է։ Ատե պողնի շու դերա։ Էլի ձեն չհանեցի։ Է։ Չհանեցի։ Ega turra pace ce ordi mă din mes tu. Ha. Ce turra pace ce ordi mă din mes cujana în tare și mă davnes. Ce ești tu? Eba. Eli ce ce haneți? Mă da țai va. Ega kişe anu tu sac nim bă din mă din tegas. Ești din mes cujana ce blocte pargele. Tegas. Eba. Na da e ceai le ni. Ելիցի ճանեցի սուսուպս գիշերանոց սակոմնատի այդպես գիշերը պարգան կնանք է ադե շուտ շուտ պատմե ու է դրվանից է ստեղ մնաց ստեղ ելիցի չէ մանը վայ ստեղ է համ ինկը Չի մի խառնում իրարյա վախեցար չէ Իկեն։ Համի ես եմ ձեն չի հանը։ Պատեսում ալանը թերս մացվեն։ Սպասը։ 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 Իտի։ Իտի։ Դու բարա։ Դու չես էլ եթե։ Դա է։ Դու խելար չես ացավը տանի։ Իլար դուի։ Դու իչի բարա։ Դիմի։ Դու խայլար ակերնի կայաքի, դու իչի բարձ է։ Դիմի։ Ես ասիսորով է չո սորդը։ Բարա։ Իչի սորդը։ Ես վաջար։ Ասը ուրա։ Առաջորը ինչ ես անել դեր ճանկինալը դեր։ Ես ընդ դեր եմ սարկի։ Դո ես չեմ անել, ինքը էլ են չես անել։ Ես ինչ մի անել։ Աղջիկ ջան, ինչ ես էլ այդ դեր։ Դո ինչ։ Դո ինչ ո՞վ աղջիկ ես։ Ինչ աղջիկ ջան, ինչ։ Ուչ պա։ Մարդ կաչը թողա բան։ Սեյոշ։ Սկարա կերնի։ Հադի քարսերած։ Արի, արի։ Աղելում է, ես արել եմ։ Ջո։ Դա ջո, բերնի պապոն։ Օխ։ Գերիտ ցավը տալ էս ինձ մենակ թողի հա հաքսես ու լաբուրիա դե ասա սեցի ասա կապսեցի ու ռոմանո դե աչիկա ճուզես է հայ հե դուրի աչիկ եկ դրնի մարտիկ դու ինչի վարա մարտիկ ջա աչիկ ջա արի պապակա ճիգարի պապակա ինձ ինձիլես պապայինս Այ դերս քեզի բան պետի ծուստա։ Դու գիր ծուստա։ Դու ես ասսորը, դու ինչի բան։ Ինչի, ինչի բան։ Դու մեզ գնա դերդերի կանչը։ Հələ գնա դերդերի սակա։ Մտեր օրը կանչը։ Դու լա։ Դեդի։ Ռագատո զարգել ու բարդ ինչի բան քեզ։ Եկա։ Եկա։ Վարի դես անգնորի ցանկը հիշե մարաո Ագացի։ Չեմիստի։ Ինչ։ Դուր գիտես։ Իջնես բդի։ Քեզի բլենու։ Գիշտիս։ Ինչ չէ, գիշնի։
Kapitän Silberstein Jonik! Ձեր վարորդական իրավունքները դուս եկեք մեկեն այդ։ Դուս եկեք։ Կամաց, շուր եկեք։ Չի։ Ձերքերը հելք են դեղ։ Հա։ Ոտքերը։ Ոտքերը։ Ձեր վարորդական իրավունքը։ Չունիմ, չկա։ Ձեր լայսենսը, ձեր ID-ն քարտը, ձեր գրին քարտը։ Չունիմ։ Բաս դեք շուր։ Խմած եք։ Եե։ Բայլսի խաշը կերը, սատորով։ Հա։ Կարմիր ասի տագիցել անցել է փախել։ Ո՞վ սար քեզ։ Ինձ խաբար տրեցին։ Եե։ Տղաները։ Ձեր իրավունքները։ Չունիմ, իրավունք չունիմ։ Չունես։ Չունես, որովհետև Մեքսիկայի սահմանը փախել ես, չէ՞ ձեռքով են մնաս բարով ես արել։ Հա։ Եդի քեզո։ Չսի է ցիկների երգիրա։ Չէ, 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 զսվան, զսվան։ Ձեր փաստա թղթերը։ Չունիմ, ու գուզես գնա փողոքը գնա։ Հա։ Քանտովիցեր։ Քանտովիցեր։ Ստերը։ Ստերը գաչակ։ Գաչակ տեղեր տեղ։ Ոտքերը։ Ահա։ Ոս բարդավոր է միշտ։ Ոսեք։ Հիմա քանտովիցեր կգա։ Եգա։ Շեր քանտովիցեր։ Իքտե։ Ես փաստա թղթերը։ Եվան աղպեր ճան փաստա թղթերը։ Լայսեզ ես, դակումենտները, սա։ Վերցրի։ Ոգսես դակումենտ չունեն։ Այդ հավը տանի զուրմի լսե, միքսե կարմի լսի տգով եմ անձի, խմած եմ, խաչ եմ կերի, Մեքսիկով պախել եմ։ Գնացեք։ Հա, եղտեմ։ Շնո Գնացեք, գնացեք։ Ցա Զիլբերշտեյն։ Արսենես։ Հետո գա, դու ձեր։ Գիշեմ։ Ինձ, ինձ ասացին։ Բաչես է, բե, դապ դայ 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 Հոված է, մի Հոված է, մի Բի Չպաս կությավ, սիգով է Ով Սիկ Ինգը Հա Հալաջ էլ ինգնոշ դարդակ կմնա պճանագը Հա Բայի հարկ է Հետող աշխատ է Համի կամաց տատերի վերա կմտնիս ներս, կենիկս պարգաց է։ Հետո։ Հետո կեղավատի կողքը կայնակ կատարած կես շիշ, կվերցնես ու կուկաս։ Ինչ որ դու չես էր տավերցնել ընձի գեղարգես։ Իմ մատնա հետքերը մի կտոր կմնավ էր է։ Կնա, ես կեզ իստեղ կսպաս Կնգա թուղքը ուրիշ մայն կար պարգան։ Սիկ, այդ մարդու կայնակն է, ախմախ։ Երտամ, բաժակներն են ուզեմ։ Կուդա։ Պատուհանդ պացարա,
Mar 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 mina desnem Artas Lila svat Se se va cer du mernem Jo? Čak te zarkavim! Čini? Čak te rakim! Kamerni! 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 Je, pere! Čini? El čem ti mana? Ինչ է գավեցի։ Հազա հարսը։ Երեք մեկ, այսօր երկուս։ Հայրդ եմ կանա ծաղոր մարմնի մասին կերկե։ Ադեր խաղջի է թող երկելի վը։ Բաջջի, ամոտե, ամոտե, գոնե մե մարմին մել ունենա, գոնե մե դեմքը մել ունենա, այն օրը կնացում դա իրավ հայրունքը։ Կնացի գո, կնացի գո, կնացի գո։ Շոն տեղ չտերեց։ Նորմալիսեր բռնացեր եկած ցներկա։ Vai! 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 Չեք նոր դեմս գերնի, չէ տան մեջը։ Է, սաղ գիշեր չէ։ Ե՞ը։ Ես եմ։ Բաբաջան։ Ինչ է։ Բաբաջան, բաբաջան։ Ե՞ը։ Բաբաջան, բաբաջան։ Ինչ է։ Բաբաջան։ Չի դիքի բոլի բաբաջան, աչի չեմ։ Իխ։ Դու կարող ինչ եղա։ Ինչ եղա, բաբաջան։ Հայդի քչա։ Հա։ Արաբոջան։ Հա։ Աշալուսին զարտնացա։ Հա։ Կանգնած հայրութի մած վարսերս կարդարեի, այսպես տակ տակ կարդարեի վարսերս։ Վարսերն ինչ է։ Չի դեմ մարմենի մաս կերնի։ Իխ։ Կարող։ Հայրիք ճա, այդ ժամանակ մի ադմ սպես պապուկ, երկար, բանը մեկավ ու սպես մտա ոտների սարանքը, լեղապատը ռեղը շուչս կդրավ։ Ինչ էր, բալաջան։ Սկան պոչուն է։ Ազիս ճան, դի պոչով չի է։ Իմուկ է։ Այս պախացել էր եմ մեկ։ Բայշ, բայ վիճը կերնի։ Դա մուկ ես, մի անգամից զիր մուկ ես։ Կտարակի մախեր է, կես ժամ գեհարվես տորեն կպացադրե։ Կլորեր պոլոզեր տապագեր չի դեմ իչեր, թող մի անգամից զիր մուկ ես։ Իմ էլ անձ ստուն ես պես բաներ չկարի։ Իս բողկը պուրջուլու գեղավ ստեր ծետում ես լավար ես։ Ես մգներից վախենամ։ Բայ, պաղտատերը թաղեմ, սաղ տանով, նե մուկը չարժիք։ Ես ինչ եղավ։ Այ քեզի բան։ Դե արի կենգ այդ մարդ խանութ, դե էլ չի եղել, չեք ապել ուսական զոհ այդ խանութ։ Գավ է։ Կրակը տաս։ Անաս բեր։ Ե։ Բողոս։ Ե։ Հանեմ ապեր չէ։ Ինչ խեզ։ Եթե սուսե ինչ եմ դերնի երի մանկու կամը չի մորը կործրած աշխարի պես այնչի է ինչպես երի կանգաս հետ եկան քե զանդեր խանութը մտանք ժամը քեսը չկա տնաշին ես էլ ռուբինինգս վարս արգե իր մանկու կամ անսի եղի իրեք ժամը ստեղ կայնացեմ ինչ կխոսա ես էլ եմ կործրել կանգաս խանութի մեջ մանեկա մանեկա չկտա ենքան էլ լիքտե զանդեր խանութը բարձի դե ինչ են Մաշակա, դամի ջենեմ չիդեմ։ Հա, եսը չիդեմ ինչենեմ։ Լսե։ Համին կասեմ ինչենեմ։ Արի երկուսով կնկնիկներից մանկան։ Հա, երկուսով։ Հա, բա մանկան։ Որդու իմ կնկած կդարնձի խաբար կենես, ես էլ օքու կնկած կդա քեզ խաբար կենեմ։ Բայց ես քո կնկած չեմ էլ տեսի։ Հարցնիկին էլ չկանչիր։ Ծոդոր մեծիս կամի գնակարակ կարեմ։ Հա, որ տեսա դու կաս քսես։ Հա, իմ կնիկը սպես տա օփոյուֆ։ Ոյոս մազերի երկոս, դες խուճուզ մազերի։ Հա, ստոշը դողնով, ասպես տավ ընդիր պեյուստում, գիտես։ Ոտքերը ասպես, ընդկծված, ոտքերը երկոս, ասպես ճայլամի ոտ է, ոչնի, ասպես սեդ է։ Որ տեսար հաստատ կսես որ իմ կենի կսե։ Ու կաս ընձի կսես։ Դեմի դու կու կնգատ տանիները սա, որ կնգատ տեսա ես է կամ քեզ խաբարենեմ։ Ողոս, արի կերնի, երկսով։ Կենգամ մանկանք։
Հավարյու քշարիդներ։ Պատասխան։ Հերաչեի մատ կովատոն, ուրաչեի անտատրում, հարահարա, հարահարա, տայրարարա, հարահարա, ալլացրել է ազզարասախի թանգացրիք, մեկսիքներին հենց ասունուս հրահասման, Ես տամանյան որը ձեր վաղը չպրծա, ուրը չէ է անտատրում։ Չաճա շամը կանիստ է։ Սեմ մերիմ չանիստ։ Հապա ազիս։ Չէ, մերը մարդապակ տարատություն է մորը։ Բո, մենք իր ոպը չինեն ենք, չերպես։ Հա, դուրու մերը դեր վինի դուրու չինգաչուկ ես։ Ախի, չիկս արգիսի, չիկս արգիս։ Իսյան ասկունամ եք անտանը դզարգում է։ Չատրո։ Ասկն Բաբա, ինչ բալա ջան։ Այդ դիկը ցերես դու։ Ես քեզ նորմալ հարց եմ տալիս, Բաբա։ Պրեզիդենտ ինքը ճիշտ ասա, Միթել։ Բալա ջան։ Քանի օր դու շատ շուտ դաս գտա։ Բաբա, ես եմ քեզ զի դաս գտա։ Ես մեր տան վրա օրինակ եմ բերել։ Այ օրինակի համար։ Հա։ Ես։ Հա։ Ես մեր տան պրեզիդենտն եմ։ Ուխա, Բաբա դու տածդ օբե խեզենեն։ Հա։ Դու եք քուրի գդեր ժողովուրդ եք բալա ջան։ Ժողովուրդ եք ծախում։ Հա, ամս, կենա մորդ բո, կենա։ Ես տամ մամայի նսի ծուսը կոֆե տա։ Հա, կենա։ Բաբա։ Հա։ Բա։ Մի
ջերես տալես մեր հարցնեմ նորից դա հա հարցը բանալ ուտի չի հիշեցի փոխ չի ինչ է շատ կարևոր պատասխան է մորացիլի փա սապալա ջան քեզ ասեմ նորից դա թե որ գնաց մորանամ գե սապալա ջան հավա հավա ջան երեկո դուտուն է ձեզ թե փա հավա ջան գնոցի դոխ շոդոն գիլ հավա ջան Оба мечтуме ми хода муриш президенте деги. Абана жан. Мен кирагу хорите керамили. Папа, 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 папа. Папа, чо? Хо, папа. Обе хизе кенатиш, па. Хих, дьо, да бурте писа митинг кене. Та, та, ту, ту. Та, та, ту, ту. Папа. Па. Папа, чан. Па. Папа, спать, чекай.